իրավիճակ հանրապետությունը։ Մենք ունենք իրավիճակ, երբ մեր երկիրը ղեկավարում է մարդ, որը դիտավորյալ տանում է քաղաքացիական բախումների։ Աշխատանքային ժամին փոխանակ ելես չթվարկեմ ինչով զբաղվի, այդ մարդը հարահավաք է հրավիրում եւ հրահրում է բախումներ, ստիպողաբար մարդիկ է բերում հարահավաքի, որպեսզի քաղաքական քաղաքացիական բախումներ լինեն։ Ես այն համուսմանն եմ, որ մենք ես ինչպես շարքային քաղաքացի, որը որ այստեղ եմ գտնվում, որտեղ մեր իմ համուսմունքն է, որ այսօր մենք բոլորս պարտավոր ենք այն շարժումը, որ այս պահին ստանձնել է հայրենիքի պրկության գործառույթը, աջակցենք։ Ես այն համուսմանն եմ, որ մենք պարտավոր ենք համուր լինել, որովհետև ի տարբերություն հակառակ կողմի կորցնելու բան չունենք։ Մենք արդեն իսկ կորցրել ենք մեր հայրենիքի մի մասը, միակ բանը, որ ունենք կորցնելու, մեր հայրենիքն է։ Ինչ վերաբերում է իրավական բաղադրիչին, այստեղ շատ կարևոր է, որ անթույլատրելի հայտարարություններ է իրեն թույլ տվել Վարշավայի աթորոս զբաղեցնող անձը, մասնավորապես ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի հայտարարությանը, որ եթե քաղաքական պրոցեսների, քաղաքական հայտարարությունների ու չափը անցնեն, կձերբակալեն։ Այսինքն քաղաքական գործնություն իրականացնելու համար ձերբակալման սպառնալիք է հնչեցնում։ Մի քաղաքացի, որ իր խարտիկն է հայտնում եւ իր պատուհանից դավաճան է վանկարկում, ասում է քո հետևից կգա։ Մենք այս պահին ունենք իրավիճակ, երբ ամեն րոպե մեր իշխանության մնալը այս ազնվորության մեզ էլ ավելի մեծ անդուրն է գլորում։ Եվ ես որպես շարքային քաղաքացի, որը որ շարժմանը մասնակցում է, իմ համուսմունքն եմ ուզում հայտնել, որ պետք է շատ ավելի կոշտ միջոցառումների դիմի շարժման ղեկավարություն։ Մենք ունենք իրավիճակ, երբ մենք ունենք խաղբանտարկյալներ, օրինակ Արա Սաղաթելյանը, որ բացարձակապես հիմնավորում ունեցող իրավիճակում գտնվում է բանտում արդեն մի քանի օր։ Մենք ունենք իրավիճակ, երբ յուրաքանչյուր օր ավելի է շատանում մեր սոցիալ-տնտեսական խնդիրները։ Եվ այս պայմաններում Գլխավոր շտաբի հայտարարությունը ամբողջովին հասկանալի է։ Եվ մենք տեսանք, թե ով պաշտպանեց Գլխավոր շտաբի հայտարարությունը՝ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այսօր մենք ունենք այդպիսի իրավիճակ։ Անդրադառնալով հենց իրավական կողմին, այսօր երբ Նիկոլ Փաշինյանը Օնի Գասպարյանի մասին խոսելիս ասում էր, որ դիմում կգրվի ազատվի, նաև դիմում պետք է ստորագրի Հանրապետության նախագահը, և նախագահի գրասենյակից հայտնեցին, որ երրորդյա ժամկետը անդրադարձ դրա համար։ Երրորդյա ժամկետը իրենից ենթադրում է մտածելու ժամանակ, թե արդյոք ինչ-որ փաստեր վերլուծելու և հետագա քայլեր մտածելու։ Ես բացատրեմ ընդհանրապես ընթացակարգը։ Նախագահը, Հանրապետության նախագահը ունի երրորդ ժամկետ իրեն ներկայացված առաջարկությունը ընդունելու կամ մերժելու համար։ Առհասարակ այդ ժամկետը նախատեսված է ոչ միայն այս ուրեմն որոշման համար, այլ ցանկացած այլ որոշման համար, միշտ որոշումների մեծամասնության համար, լավ, այսպես ասեմ։ Վարշապետի մասով կա բացառություն, վարշապետի նոր վարշապետ նշանակելու մասով։ Երրորդ ժամկետին Հանրապետության նախագահը ունի երկու հնարավորություն. առաջինը ստորագրել, եւ երկրորդ՝ իր առաջարկություններով վերադարձնել առաջարկություն ներկայացրածին տրյալ դեպքում վարչապետին։ Եթե նա ստանում է վարչապետից նույն առաջարկությունը, ապա նորից երրորդ ժամկետում ունի ելի երկու տարբերակ. առաջինը ստորագրել, մյուսը ուղարկել սահմանադրական դատարան։ Իր հերթին սահմանադրական դատարան ունի 10-օրյա ժամկետ վերջնական որոշում կայացնելու համար։ Այսինքն առնվազն 16 օր այս գործընթացը կարող է առավելագույնը 16 օր, այո, եթե Հանրապետության նախագահը չստորագրի, վերադարձնի նույն առաջարկը եւ այլն։ Անկեղծ ասած, սա ամենակարևորը չեմ համարում այս պահին, որովհետեւ մեր բանակը ունի սահմանադրական պարտականություն ապահովել անվտանգությունը։ Եթե բանակը տեսնում է, որ մեր անվտանգության թիվ 1 սպառնալիքը քաղաքական իշխանության մեջ է, դա շատ խոսում է։ Այսքան։ Անդրադառնալով նաև Թուրքիայի հայտարարությունը, ցա տարիներ շարունակ այսպիսի երևույթ մենք չենք տեսել, երբ Թուրքիան կոչի անում խաղաղություն, հանդարտություն պահպանել, որոշակի հայտարարություն փոխանցել գալիս այն էլ Հայաստանի մասով։ Սա ի՞նչ է։ Դա ուղիղ աջակցություն է այս պահին Հայաստանի իշխանությունը իրականացնող ուժին, սա ուղիղ նշանակում է, որ մեր իշխանությունը գտնվում է Թուրքիայի հովանավորության ներքո։ Երբևէ նման բան չի եղել, ես չգիտեմ Վերջին անգամ երբ է եղել, որ հայկական որևէ պետություն, չգիտեմ, միջնադարում նման բան եղել է թե ոչ, ուղիղ հենվի թուրքական իշխանության վրա։ Այսօր մենք ունենք թուրքական իշխանության
հայաստանյան գրասենյակ եւ ցավոք սրտի որոշ կառույցներ դեռ շարունակում են մնալ թուրքական պետության ներկայացուցիչները Հայաստանում եւ ես շատ ուրախ եմ որ այսօրվանից Հայաստանի Հանրապետության զինված ուժերը հայկական շահ են պաշտպանում